ԱՄՆ-ի նախագահի ընտրապայքարում հանրապետական կուսակցության հավակնորդներից Դոնալդ Թրամփը, որը մինչ օրս անցկացված հարցումների արդյունքում ունի ամենամեծ թվով աջակիցներ, որոշեց չմասնակցել, ավելի ճիշտ բոյկոտեց հինգշաբթի օրվա բանավեճը։ Բանավեճի ընթացքում Թրամփի բացակայությունը մյուս 7 հավակնորդներն օգտագործեցին նրան հերթական կերպով երկիծանքի ենթարկելու համար։ Օրինակ, սենատոր Թեդ Քրուզը մեջբերեց Թրամփի օգտագործած բառերն ու արտահայտությունները։ Ես մանյակ եմ, իսկ այստեղ բոլոր ներկաները հիմարներ են, գեր ու տգեղ, իսկ Բեն Քարսոնը սարսափելի վիրաբույժ։ Սակայն պետք է ասել նաև, որ Թրամփի բացակայությունը մնացյալ հավակնորդներին տվեց քաղաքական իրենց հայացքների մասին ավելի ազատ ու ավելի զուսպ արտահայտվելու հնարավորություն։ Հիմնականում խոսքը գնաց անօրինական փախստականների մասին, երբ Մարկո Ռուբիոն քննադատում էր Թեդ Քրուզին, վերջինս Բեն Քարսոնին, ով ասում էր. «Եթե ձեր տուն 10 մարդ է գալիս, որոնցից մեկը ահաբեկիչ է, դուք հավանաբար բոլորին էլ դուրս կհրավիրեք տնից»։ Դաշի դեմ պայքարը քննարկման թեմաներից մյուս ամենակարևորն էր։ Թեդ Քրուզի խոսքերով ավելի լավ է հարկավոր կազմակերպել պայքարը, որպեսզի Ամերիկան այլևս ցամաքային մարտական գործողությունների չուղարկի իր տղաներին և աղջիկներին։ Ջեբ Բուշը գտնում է, որ հարկավոր է զինել քրդերին ու ավելի սերտ կապեր հաստատել սունի ցեղապետերի հետ։ Հավակնորդից Ռենդ Փոլի խոսքերով հարկավոր չէ ռմբակոծել պատերազմի երկու կողմերին։ Եթե պարտության մատնեք Սիրիայի նախագահ Բաշար ալ-Ասադին, արդյունքում մեր առջև կմնա իսլամական պետություն խմբավորումը, ավելի մեծ, ավելի ուժեղ ու ավելի լայնածավալ տարածքներով։ Վերադառնալով Թրամփին, հարկ է նշել, որ ըստ Google ինտերնետային ծառայության, չնայած բացակայությանը, Թրամփի անունով ինտերնետային որոնումների թիվը նկատելիորեն գերազանցել է մյուս թեկնածուների անուններով որոնումների թվին։ Սակայն եթե երկու շաբթի օրը Այովայի ընտրաժողովի ընտրություններում Թրամփը կրի պարտության, կապացուցի, թե որքան մեծ սխալ է եղել վերջին այս բանավեճից հրաժարվելու նրա որոշումը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։